Նոյեմբերի 15-ին Գևորգյան հոգևոր ճեմարանի հանդիսությունների դահլիճում տեղի ունեցավ Սամվել Մահերյանի և եղավ լույս պատմավեպի շնորհանդեսը։ Մասնագիտությամբ ինժեներ էներգետիկ Սամվելը ստեղծագործում է հոգևոր աստվածաշնչյան թեմաներով։ Երիտասարդ գրողն իր նոր պատմավեպը ներկայացրեց հոգևորականներին, ճեմարանականներին, պատմաբաններին և այլ հյուրերին։ Պատմավեպը առաջին դարասկզբի Հայաստանում տեղի ունեցած անցուդարձի համառոտ անդրադարձն է քրիստոնեության մտածողության դիրքերից։ Այստեղ պատմական փաստերն առավելապես վերցված են Մովսես Խորենացու հայոց պատմությունից։ Գրքում նկարագրվում է, թե ինչպիսի ծանր հետևանք է ունեցել Հռոմի կայսերական վերելքը հայկական տիրապետության վրա և ինչ իրավիճակում է հայտնվել Եդեսիայի հայոց պետականությունը Աբգար 5-րդ թագավորի օրոք։ Այս աշխատությունը գրեթե 10 տարվա ուսումնասիրության արդյունքում է գրվել, ասում է հեղինակը։ Առանցքում քրիստոնեությունն է, ուրեմն նպատակն է գեղարվեստական գրականության միջոցով մեր ընթերցողի հայացքը և միտքը ուղղել և կանգ առեցնել մեր պատմության սրբազան էջերի վրա և անձանց վրա։ Իհարկե բուն նյութը վերցնում ենք, հիմքը ընդունում ենք մեր սուրբ հայրերի ավանդած պատմությունը և աստվածաշունչը։ Շուրջ 250-ից ավել հղումներ է դեպի աստվածաշունչ, հինունոր կտակարներ և Մովսես Խորենացու պատմություն։ Ավակ լսարաններում սովորող ճեմարանականները Սամվել Մահերյանին արդեն ճանաչում են։ Հեղինակի ճշմարիտ լույսը և Այբ Քե հոգևոր ստեղծագործությունների ժողովածուների շնորհանդեսները տարբեր տարիներին հենց Գևորգյան հոգևոր ճեմարանում են տեղի ունեցել։ Ճեմարանականները նաև հեղինակի Խնուս գավառի մասին պատմող Եդեմի պարտեզը փաստավավերագրական ֆիլմի առաջին հանդիսատեսներից են։ Սամվել Մահերյանն ասում է, իր ստեղծագործություններն ու բացահայտումները ճեմարանականների հետ քննարկելն արդեն ավանդույթ է դարձել։ Ընթերցվեցին հատվածներ և եղավ լույս պատմավեպից։ Ներկաները կարծիքներ հայտնեցին աշխատության վերաբերյալ։ Այստեղ շատ հետաքրքիր է պատմական դեպքերն ու իրադարձությունները ներկայացված մեր պատմության, հատկապես պատմաշխարհագրական առանձին ակնարկներ է արվում Հարքի, Հարքխնուսի նաև դեպքերին իրադարձություններին, Մանավազյանների ընտանիքի պատմությանը, հռոմեական սկայածավալ կայսրությունը, որ ձգտում էր արևելքում իր տիրապետությունը հաստատել, բախվեց հայ իրականության հետ և ազմագանական շատ տոհմեր էս պայքարի ընթացքում նաև վերացան։ Եվ եղավ լույս պատմավեպն առաջիկայում Սամվել Մահերյանը կներկայացնի նաև Ռուսաստանի և Վրաստանի հայոց թեմերում։ Գրողը մտադիր է նոր աշխատություն գրել տրտատ մեծի գահակալության շրջանում ծավալված իրադարձությունների մասին։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։